Երբ դուք ծածուկ աղոթում եք, եւ դա ոչ ոք չի տեսնում, եւ այդ մասին դուք չեք գոռում սոցցանցերում, կներեք, ես չդիմացա։ Որովհետև որոշ մարդիկ գալիս են ծածուկ սենյակ եւ մի ամբողջ ժամ է պահանջվում, որպեսզի գեղեցիկ դնեն Աստվածաշունչը, պատեն այն ծաղիկներով, իդեալական լուսավորություն գտնեն, հետո համապատասխան հեշթեգ ընտրեն, որովհետև հեշթեգը ամենակարևորն է։ Դրանից հետո իդեալական նկարագրություն մտածեն վիդեոյի կամ նկարի համար։ Չէ որ եթե իդեալական նկարագրություն չմտածեք, ոչ ոք չի իմանա, թե ինչ հիանալի հարաբերություններ ունեք Աստծո հետ։ Հետո համապատասխան ֆիլտր պետք է ընտրել, այնպես որ դուք 15 րոպե Աստվածաշունչ եք կարդում, իսկ հետո 45 րոպե վիդեո եք տեղադրում, թե ինչպես եք Աստվածաշունչ կարդում։ Աստված դեմ չէ այս ամենին, բայց այդ դեպքում դուք արդեն մարդկանցից եք ստանում պարգևատրում։ Եթե դուք այսպես եք ժամանակ անցկացնում ձեր ծածուկ սենյակում, շատ լավ, թող Աստված ձեզ օրհնի։ Բայց աղոթքի նպատակն ամենևին դրանում չէ։ Դե դուք հասկացաք ինչի մասին եմ խոսում։ Բայց Հիսուսն ասում է, Աստված տեսնում է ինչ է կատարվում քո ծածուկ սենյակում եւ հայտնապես հատուցում է։